남을 위해서 일부 정하거니 마이식 사업이 민메스 감비에 볼베 사이마 바타자라치 카와카시 우나의 고리시 카와카벳 그나싱 베르소스 에자마나 그나치네 이나수 새로 한자디 미카미 아가지니 코스네 예바이란 예바라바라콩 Αυτοί οι τάπκοι ορατρίσοι και τσόρα δραζούστε ο Ναέ, νεχμές γερόγα, χαϊνά σέρα, βάστα καρσά, σέρα φανζαδιανά, κίνου Μπαζακόβ, ή κατά τη οχή, νέα πατσρατσές, γερ χράς ή σειράς, βάρνα αντασάνες, γερακούι, χατζούιχ, στανάλου, γευνάει ποχαψελόν μες, ազատագրված, մայր հայրենիքի ազատագրված, թեկուզ և մի փոքրի հողակտորի նկատմամբ իր բարձրագույն զգացումն արտահայտելով, բայց նաև տեսնելով, որ այրվում է այդ քաղաքը, հարակից գյուղերը և այն։ Դա եւ ինչ-որտեղ ուրախացրել է Սերոնի Գալայիչին, ասում է հրաշք, ստիպված իրա ասել հայիկ, շատ մտերիկները հայիկ էին ասում, Սերոն Նիկոլայիչ, քո նկարագրած հայրենիքում, որտեղ սրանից 280 տարի առաջ մխիթարս պարապետը ինչպես ներկայացրել ես Փաշաթաղի անտառում և այլն, հիմա այդվում է, բայց չի՞ ես հայրենիքի այս քաղաքները, բնակավայրերը եւ այլն չէ՞ ազատագրել են։ Աղբոր տղա, ճիշտ ես ասում։ Եվ այն օրը շատ լավ էր, որ հերոստատեսությամբ Սերոն Նիկոլայիչի մասին հաղորդման մեջ իր կտակը հայ ժողովրդի ներկայացվեց ընդամենը մեկ նահանգություն։ Եթե ազատագրված տարածքներից մեկ քիզ անգամ զիջեն թուրքերին, ապա դա կործան, ուրեմն կկործանվի եւ Արցախը, եւ Զանգեզուրը եւ բոլոր նահատակները, ազատամարտի բոլոր մասնակիցները եւ մեր ժողովրդի նվիրյալ հատվածը այն գլխից են գիտակցել են, որ հայրենիք են ազատագրում։ Այսօր որ պետական այս կամային գործիչները Ձեր Սարգսյանից սկսած ասում են, դրա համար չենք ուրեմն այդ տարածքներին տիրացրել և այլը, որպեսզի դրանք կոչվեն անվտանգության գոտի և այլ, ուղղակի սուտ է, նման բան չի է, մարդիկ գիտակցաբար գնացել են նահատակության և մեր ժողովուրդը նաև իրեն պարտադրված պատերազմում ուժերի գերագույն լարումով, լավագույն հայրենիքների կյանքի գնով, արյան գնով, գյուղ բազում տարապանքների, զարգանքների գնով, բարեբախտաբար կարողացել է ազատագրել մեր պատմական հայրենիքի մի փոքրիկ հատվածը։ Ցավոք ունեցել ենք հնարավորություն ավելին ազատագրելու, ինչը չի կարող։ Ես նկատի ունեմ Գարմանքի հետ կապված, նկատի ունեմ Շահումյան Գրստանի հետ կապված, նկատի ունեմ Ուտիկի նահանգների որոշ տարածքների, Արխվաշերի, Մարդուն ու Մարտակերտի որոշ հատվածների, Նախիջևանի հետ կապված, այո ունեցել եք հնարավորություն, ինչը չի օգտագործվում։ Ես բոլորիս վտանգությունն հավաքել, հավաքել, ստիպել, որ հավաքվենք, հերթական անգամ հավաքվենք։ Միայն այն փաստը, որ վերնագիրը այսօրվա թեման, ուրեմն միջոցառման, ուրեմն Արցախյան ճակատում, ուրեմն ստատուս քվոյի պահպանման հրամայականը մեզ բոլորի ստիպել է հավաքվել, ուրեմն բոլորս համաձայն ենք եղել այդ վերնագրի, այդ անվանը։ Եվ ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը բացի տականքներից ուղղակիորեն գտնում է, որ մենք Թուրքիի զիջելու բան չունենք։ Ոնց կարելի է պատկերացնել, որ հայը Թուրքիի զիջելու բան ունի։ Ինձ համար կամավորականների համախմբման վստահ եմ բոլոր մեր ընկերների և շատ շատերի համար ուղղակի զարմանալի, որ միջև մենք սկսում ենք օգտագործել
արցախապատկան տարածքներ, ես ինչ իմանալու, ես կարգի բնապահպանություններ եւ այլն, հիմա կա պատմական հայրենիք, մայր հայրենիք, հայկական բարձրավանդակ, հայկական բնորան, որի մի փոքր մասը արևելյան Հայաստանի ներ ցավոք մի մասն ընդամենը հայապատկան է։ Այս 29,500 քառակուսի կիլոմետրն է, ազատագրված Արցախի հետ 12,000 քառակուսի կիլոմետրը, երջանկ կնայ։ Մոտավորապես 45-46,000 քառակուսի կիլոմետր տարածքի, ուրեմն հայերի հողի մասին է խոսքը։ Ես ուղղակի զարմանում եմ, որ մեր մեծերը երբեք տարածք չեն օգտագործել, տարածք բանն է, չեն օգտագործել, օրինակ Իսահակյանի խոսքը հիշեք վերջին աշխարհով։ Մեծերը գրելի ուրեմն իմաստուն խոսքերը պատկամ են, չէ՞ վերջապես։ Դու քաշվես, հողի վայրին, չկա քեզնից բարձր անուն, բայց վտանգի, ահեղ պահի և սպառում է շտամին, դու ավելի ես քաշրան։ Հիմա հարգելին է, ես շատ ուրախ եմ, որ Ալեքսան Հակոբյանը այստեղ ներկա է։ 93 թվականին Քաղաքորդի կորցկումում ստանում են Հայաստանի կառավարության որոշումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, այնպես էր վերնագրված, Քաշաթաղի շրջանի ամրապնդման անհրաժեշտության մասին։ Պարզ ասեմ, գաղտնի որոշում էր, ես հրապարակում եմ, ուղղորեն եկ վերջին մեղադրում։ Եվ այնտեղ միջոցառումներ են նախատեսվել և իսկապես հսկայական միջոցներ են տրամադրվել, ինքն էլ իր գործընկերակիցների հետ միասին իրականացրել է նա։ Մենք ժամանակին քննադատել ենք և ճիշտ ենք արել, որ քիչ է արվել, բայց բոլորս գիտենք, որ շատ մեծ դժվարությունների գնով արդեն բավականին հողային էին արվում ենտեղ, լավ կներ, որ ոչ թե ապրեին մոտ 15,000, ասենք կարծեմ մի քիչ ավել է, չէ՞, Ալեքսան ջան։ Նայեք, որ իրական դեր եթե չեմ սխալվում, Քաշաթաղով, բանով, Կարավաճարով եւ այլն ավելի շատ էր։ Թող կարողանայինք հավիսին 200,000 համազգային ծրագիր լիներ, պետական ծրագիր լիներ, ապահովեինք։ Բայց 12 տարի առաջ իշխանապահություն տեղի ունեցավ եւ ասենք գիտենք իջանակ ասվեց ինչ հիմնավորումներով եւ այլն։ 12 տարվա ընթացքում խորապես հակահայ քաղաքականության արդյունքում այդ տարածքները ավելի քան 2 անգամ, ոմանք 2.5-3 անգամ են ակամացվում, հայաթափվել են։ Մարդիկ հիասթափել ու հեռացել են պարզապես։ Այստեղ մեր ընկերն է, մեր Արմեն Աղայան, Արմեն ջան, որտեղ ես։ Երյան Արմեն է։ Արմեն Երյանը ես մի տարուց ավել է կնոջ հետ միասին, ուզում է բնակություն հաստատել, այդ հայրենիքի այդ հատվածում չի կարողանում պարզապես։ Տարբերական բաներ չեն ապահովում, չեն ուզում գրանցել պարզապես։ Իրակ Սեփիրյանի դերակալն է եղել, փոխհրապարատարն է եղել, Շուշիի ուրեմն առանձնակի գումար տակի եւ այլ։ Ուղղակի պատկերացնում եք այդ մարդուն, ասում են տարուց ավել ուզում է այնտեղ ապրի, չեն թույլատրում, որ այնտեղ ապրի եւ ուրեմն գործի, զավակ ունենա եւ այլ եւ այլ։ Հարգելիներ, այդպես ասել եմ իսկապես, ճիշտ եք ասում։ Մենք որ ասում ենք, այո, դուք միանգամայն ճիշտ եք, դիգին,